Ստեփանակերտի պոլիկլինիկան Արմինե Փակումյանի անունով է։ Մի փոքրիկի, ով մահացել է հայոց մեծ եղեռնի ժամանակ գաղթի ճանապարհին։ Նաև նրա զարմիկի նվիրատվությամբ է 2 տարի առաջ կառուցվել Արցախում Եզակի առողջապահական այս հաստատությունը։ Այստեղ այցելուներին ցանկացած պահի կարող են բուժել աշխարհի ամենահայտնի բժիշկները։ Այո, մի զարմացեք, պոլիկլինիկան հնարավորություն ունի տեսակապ հաստատել մոլորակի ցանկացած անկյունի հետ և այնտեղից ստանալ բժշկական կարևոր խորհրդատվություն։ Նորամուծությունը, որը կոչվում է հեռուստաբժշկություն, Արցախ է բերել Հայաստան համահայկական հիմնադրամը։ Ավստրիայի հետ արդեն կապի ենք դուրս եկել, Ամերիկայի հետ կապի ենք դուրս եկել արդեն։ Երիտասարդ վիրաբույժ Արման Մկրտչյանը հեռուստաբժշկության գլխավոր ռեժիսորն է։ Ամիսը 3-4 անգամ Արցախի բոլոր շրջաններից բժիշկները հավաքվում են այս սրահում, և վիրաբույժը նրանց առջև բացում է ամբողջ աշխարհը։ Ժամանակակից բժշկագիտության գաղտնիքները բացահայտելը այսպես ավելի հեշտ է։ Ամեն գյուղում ինտերնետը հասանելի չէ, մասնագիտական գրականությունը նույնպես։ Լեռնային Ղարաբաղի բժիշկների խորհրդատուն առավել հաճախ երևանցի բժիշկներն են։ Ես եմ կապի միջոցով, վեբկամերայի միջոցով, մենք կապի ենք դուրս գալիս մեկ այլ նմանատիպ սարքավորում ունեցող բուժինարկի հետ։ Կարող ենք լիովին ներկայացնել մաշկային հիվանդությունները, կարող ենք ներկայացնել սրտային, թոքային հիվանդությունները և ամենագլխավորը աչքի հիվանդությունները։ Արման Մկրտչյանը բժշկագիտական կամուրջներից արդեն սովորել է իր համար ամենակարևորը՝ հիվանդի հետ լինել սիրալիր և էլի մի քանի նրբություն, իսկ գինեկոլոգի ակնկալիքները հեռուստաբժշկությունից շատ ավելի մեծ են։ Մեր մոտ թարմ դեպք է եղել, երբ կնոջ մոտ եղել է բազմապտուղ հղնություն և ներարգանդային շրջանում պտուղներից մեկը մահացել է։ Բնականաբար երկրորդ պտուղը արդեն չենք կարող պահել, կատարվել է հղիության ընթացքում։ Ինձ հետաքրքիր է, ինչ նոր մոտեցումներ, ինչ նոր մեթոդներ է մշակված նման դեպքերում։ Լեռնային Ղարաբաղում բժշկության նեղ մասնագետների պակաս կա։ Պլաստիկ վիրաբույժ ունենալու մասին մտածելն անգամ առայժմ շքեղություն է համարվում, բայց ռենտգենոլոգներ պետք են։ Բժշկության առանձին ճյուղերում մասնագիտացած բժիշկների պակասը նախկին սրությունը կորցրել է հեռուստաբժշկության կաբինետի ստեղծումից հետո։ Մինչդեռ սարքավորումները դեռ քիչ են։ Ախտորոշման ժամանակակից սարք չլինելու պատճառով Ստեփանակերտի պոլիկլինիկայից հիվանդներին ուղարկում են Երևան։ Հիմնադրամի տրամադրած սարքավորումները շատ մեծ արժեք են իրենցից ներկայացնում, սակայն եթե վերցնենք ամբողջական առումով, ապա այստեղ իրոք սարքավորումների պահանջ կա։ Ստեփանակերտի պոլիկլինիկա ամեն օր ավելի քան 250 մարդ է այցելում։ Այստեղ գալիս են ոչ միայն մայրաքաղաքից, այլև ամբողջ հանրապետությունից։ 47,000 6 ամսվա ընթացքում մենք այցելու ենք ունեցել։ Ընդ որում կատարվել է 34,481 լաբորատոր գործիքային հետազոտություն, 6,583 ֆիզիոթերապևտիկ պրոցեդուրաներ։ Պոլիկլինիկայի այցելուների տպավորիչ մեծ քանակը հիվանդությունների աճի վկայություն չէ միայն։ Արցախում տարածված են նույն հիվանդությունները, ինչ Հայաստանում և ամբողջ աշխարհում։ Պարզապես, երբ պոլիկլինիկայում ստեղծված են բուժսպասարկման լավ պայմաններ, մարդիկ չեն խուսափում դիմել բժշկի։ Այսպես Արցախում կամաց-կամաց հրաժարվում են վերջին պահին անհույս վիճակում միայն բժշկի դուրը թակելու հայկական վատ ավանդույթից։